Եվրամիության մայրաքաղաքում խառնաշփոթը սկսվել է առավոտյան 8-ին։ Մահապարտահաբեկիչները պայթեցրել են Բրյուսելի Զավենտե մոթակայանի մեկման սպասասրահը։ Պայթյուններից մեկը որոտացել է ամերիկյան ավիաուղիների ուղևորների հաշվառման սեղանի մոտ։ Մահապարտը ներխուժել է սրահ, արաբերեն վանկարկումներից հետո գործի դրել պայթուցիկը։ Մյուս մահապարտը պայթել է դրսում, զոհվել է առնվազն 17 մարդ, կա 35 վիրավոր։ Սկսվել է խուճապ, մարդիկ օդակայանից փախել են, սպասասրահի առաստաղը փլվել է։ Օդակայանը փակվել է, բոլոր թռիչքները հետաձգվել են, վայրեջքի սպասող օդանավերը ուղևորվել են այլ քաղաքներ։ Ոստիկանությունը փակել է հարակից բոլոր ճանապարհները։ Խուճապի պահին պարզվում է, օդակայանը միայն սկիզբն էր, պայթում է Բրյուսելի մետրոյի Մալբեք կայարանը Եվրամիության վարչական շենքերից 500 մետր հեռավորության վրա։ Այստեղ զոհվում է ևս 10 մարդ, այնուհետև մյուս կայարանը, հետո ևս մեկը։ Բրյուսելում դադարեցվում է տրանսպորտային ամբողջ համակարգի աշխատանքը, հայտարարվում է ահաբեկչական վտանգի բարձրագույն աստիճան։ Սկսվում է Բրյուսելի համալսարանի տարհանումը, ու այդ պահին չճշտված տեղեկություն է տարածվում, որ 4-րդ պայթյունն է տեղի ունենում մետրոյում, Միացյալ Նահանգների դեսպանատան մոտ։ Բրյուսելում գտնվող ՆԱՏՕ-ի կենտրոնակայանն ուժեղացնում է անվտանգությունը, Եվրամիությունը չեղարկում է այսօր նախատեսված բոլոր միջոցառումները։ Այնտեղ այս պահին գտնվում են նաև Եվրանեստում հայկական պատվիրակության անդամները, պատգամավոր Թևան Պողոսյանի խոսքով իրենց մոտակայքում ամեն ինչ հանգիստ է, չնայած օդում շրջում են ուղաթիռներ, քաղաքում ամենուրեք երևում են շտապօգնության մեքենաները։ Որն է ապամինից, որը բան չկա, ամեն ինչ նորմալ է անվտանգից։ Հենց նոր եմ խոսել մեր միջազգային վարչության պետի հետ, Վիկտոր Բյագովի հետ, ռոպեների անցնես մեքենայից, առա խոսել եմ, նորմալ է, իրանք որևէ վտանգ մեր պատվիրակության անդամներին չի սպառնում, մեր պատվիրակության ներկայացուցիչները այս պահին աշխատում են աշխատանքին վեհաժողովի։ Բրյուսելում Հայաստանի դեսպանությունը հետևում է զարգացումներին, տուժած հայերի մասին տեղեկություն չկա, դեսպանատունը բացել է թեժ գիծ։ Պետք է վեր կենայ գնայ դասի ու բախտս բերեց, որ այսօր չգնացի, որովհետև հենց այն մետրոն, որով ես գնում եմ համասարան, մի ժամ հետո աերոպորտը տրակացնելուց հետո այնտեղ տրակացրեցին։ Բրյուսելի տարբեր հատվածներում հայտնաբերվել են պայթուցիկներ, դրանցից մեկը Եվրամիության կենտրոնակայանի մոտ, այն պայթեցրել են ականազերծողները։ Բելգիան փակել է սահմանը Ֆրանսիայի հետ, Փարիզում և Լոնդոնում անվտանգությունն ուժեղացվել է, հատուկ հսկողություն է սահմանվել միջուկային օբյեկտների նկատմամբ։ Բելգիայի վարչապետը կոչ արել չծանրաբեռնել բջջային ցանցը, իշխանությունը նաև կոչ է անում Բրյուսելի բնակիչներին փողոց դուրս չգալ։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։